իր բացթողումները հիմնավորել, դա իրան չի ստացվել։ Ի դեպ, պետք է խնդրեմ, որ ինձ թույլ տաք, որ ես այսօր իրան բան եմ ձոնել, երեք տողից բառից բաղկացած, Էլի հապավում, հա։ Այո, հապավում է սա։ Ցեց, ցնորված, եկեղեցասպան, ցիրկաչ։ Դե որ նա ցնորված է, ստեղ երկրորդ կարծիք չկա։ Դուք իր ամեն մի ելույթից կհասկանաք, նրա ժեստիկուլյացիան, նրա ամեն ինչը։ Եկեղեցասպան դե ստեղ էլ ապացուցելու կարիք չկա, որովհետև ինքը իր քաղաքական պատուհասների կլուբով, այդ ՔՊ-ով, ոխերին պատերազմ հայտարարել հայ առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ, մոռանալով, որ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 18-րդ հոդվածը հստակ սահմանում է, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է հայ առաքելական Սուրբ Եկեղեցու բացառիկ առաքելությունը հայապահպանման գործում։ Հիմա ինքը այդ բացառիկ առաքելությունը իրականացնող կառույցի դեմ ոխերին պայքար է սկսել։ Դրա համար նա եկեղեցասպանը ցիրկաչ է, դե այդտեղ ընդհանրապես ասելիք չկա։ Նա շատ լավ ցիրկի կլոուն կարա աշխատի։ Իրա դերը էդ է, նա ուրիշ առաքելություն մեր երկրում չունի։